Ես շատ լավ հիշում եմ, հույս ունեմ դուք էլ եք հիշում, թե ժամանակ առ ժամանակ ինչպիսի քննադատություններ բարձրանում կառավարության հասցեին ճանապարհատրանսպորտային պատահարների զոհերի թվի աճի բերումով, եւ վերջին տարիներին մենք շատ կարեւոր մի փոփոխություն ենք արձանագրել, ճանապարհատրանսպորտային պատահարների զոհերի թիվը կայուն ձևով նվազում է, մասնավորապես, եթե համեմատենք 2023 թվականի հետ, 24 թվին նվազումը 45 է, այսինքն 45 զոհով պակաս, իսկ 2025 թվականին 50 զոհով պակաս, եւ սա այն պայմաններում, երբ ավտոմեքենաների թիվը ամեն օրվա հետ աճում է։ Մենք ընդհանուր առմամբ փաստորեն 2 տարվա արդյունքներով շուրջ 95 կյանք է խնայվել ճանապարհատրանսպորտային պատահարներից, եւ մենք վերլուծում ենք, թե որոնք են այս փոփոխության պատճառները, եւ մեր եզրակացությունը միանշանակ է, որ պատճառներից մեկը ալկոհոլի ազդեցության տակ մեքենա վարող վարորդներին վարորդական իրավունքից զրկելն է, այսինքն խմածություն ունեցող վարորդներին վարորդական իրավունքներից զրկելն է։ Պարզ է, որ դա ոչ մեկի համար հեշտ որոշում չէ, եւ նաեւ ես նամակներ եմ ստանում քաղաքացիներից, ովքեր ասում են, որ միջնորդում են, որպեսզի ժամկետից շուտ վերականգնվի վարորդական իրավունքը եւ այլն, բայց հիմա իմ խոսքը բոլորովին այլ բանի մասին է։ Մենք, այո, բազմաթիվ քաղաքացիներ, ովքեր խմած վիճակում ավտոմեքենա են վարել, զրկվել են վարորդական իրավունքից, բայց մյուս կողմից այդ որոշումների արդյունքում մենք 95 պայմանական մարդու կյանք փրկել ենք։ Եվ իհարկե ես գիտեմ, որ կան մարդիկ, ովքեր դժգոհ են խմածության բերումով վարորդական իրավունքից զրկված լինելու համար, բայց որևէ մեկը չգիտի, թե 95 պոտենցիալ զոհերի մեջ ով եւ ում ընտանիքի անդամը կլինի։ Այնպես որ ես կարծում եմ, որ մեր հանրության շրջանում պետք է լինի կոնսենսուս, համաձայնություն, որ խմած ոչ սթափ վիճակում ավտոմեքենա վարող վարորդները պետք է զրկվեն վարորդական իրավունքից։ Մենք չենք ուզում, որ նրանք զրկվեն վարորդական իրավունքից։ Մենք ուզում ենք, որ նրանք ալկոհոլ օգտագործած, խմած վիճակում ավտոմեքենա չվարեն, որովհետև, էլի եմ ասում, ոչ մեկ չգիտի, թե ում կյանքերն են փրկվել այս գործողությունների արդյունքում։ Վստահաբար ներառյալ նաև զրկված վարորդների ընտանիքների անդամների կյանքերը։